Արևձեզ, այսօրվա մեջունն է Հայաստանի կասկածորական արվեստի հիմնադիր, Հայաստանի կասկածորների ազգային ասոցիացիայի նախագահ, հնարքների բեմադրիչ կասկածոր Արմեն Պետրոսյանը։ Հայաստանը չի ունեցել մեր հայ ֆիլմ կինոցենտրը, երբեք չի ունեցել իր սեփական կասկածորներին։ Դե քանի որ ես սիրում եմ իմ երկիրը եւ այլն, ասես ինչի մենք չպետք է ունենանք։ Ու 1954 թվականին դրվեց կասկածորական արվեստի հիմքը Հայաստանում։ Հենվելով իմ փորձին, ես արդեն բավականին փորձ ունեմ։ Ես հնարքների ռեժիսոր եմ, ես հնարքների բեմադրող եմ եւ կոորդինատոր, ինչ որ կապված է կասկածորական հնարքների հետ։ Վերջին տարին աշխատել եմ նաեւ մեկ հնդկական ֆիլմում, ճիշտ այնտեղ եղել եմ որպես դերասան, աշխատել եմ աշխարհահռչակ դերասան Ջեկի Շրոֆի հետ։ Երևի իրենց նաեւ դուր է գալիս հայերի հետ աշխատելը։ Վերջի վերջո անգամ Տիգրան Մեծի ժամանակով, ժամանակներում եղել է այդպիսի մի հնդիկ վաճառական Սինխը։ Սինխը, որը միշտ Հայաստանով է եկել, հայքով է եկել, իր շարասյունը անցել, գնացել առաստանը, ու ինքը միշտ Հնդկաստանից մեծ Տիգրանին բերում էր թանկարժեք քարեր, որպես ընծաներ, նվերներ, և Տիգրանի կողմից, մեծ Տիգրանի կողմից տրված էր նրան մեծ արտոնություններ Հայաստանում գտնվելու ժամանակ, նրանք եղել էր բարեկամությունը հնդիկ ժողովրդի հետ։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, մեր հաղորդման մասնակցելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Պետրոսյան, 2 տարի առաջ դուք էլի մեր հյուրն էիք, այդ ընթացքում խոսեցինք կասկածորական արվեստից, բայց եղան հարցեր, որ այդ թեմայի շուրջ մենք շրջանցեցինք։ Ինչու հանկարծ որոշեցիք այդ Հայաստանում հիմնել կասկածորական արվեստը, պահանջը իսկապես կար, թե դուք երազանք ունեիք, որ պետք է անպայման կասկածորական արվեստը հենց լինի Հայաստանում։ Տեսեք, ես մի փոքր պատմական ակնարկան եմ, որտեղ դա գալիս է դեռ դալերի խորքից։ Ես դեռ առաջին դասարանում էի սովորում, երբ առաջի անգամ դիտեցի Էդմոնդ Քյոսայանի «Լուսահոգի», ուրեմն «Անորսալի վրիժառները» ֆիլմը, որը լեցուն էր կասկածորական նարկներով, նամանավանդ այն ժամանակների, որ նորագույն տեխնոլոգիաներ չկային, ինչ-որ ապահովության հետ կապված որոշ սարքավորումներ չկար, և մարդիկ բոլոր հնարքներն անում էին իրենց վախի և իրենց հնարավորությունների սահմաններում։ Ուրեմն, ֆիլմը դիտելուց հետո ես մոտեցա հորս և ասացի, նոր հայրիկ, ես այն մարդկանց նման պետք է դառնամ, ասեց որ, նո մարդկանց նման, ես ասացի ֆիլմի մի խոսքով բացատրեցի, հայրս հասկացավ մասին է խոսքը, ասեց, տղաս ասեց, այդ մարդիկ կոչում են կասկածորներ, ես առաջ անգամ իմ հորից լսեց այդ բառը։ Ու գիտեք ինչ, տարօրինակը նա է, որ ցանկացած ծնող կփորձեր իր երեխային հետ պահել, որովհետև դա վտանգավոր մասնագիտություն է, ինքը անգամ վերջերս ինքը ամբողջ աշխարհում համարվեց ամենավտանգավոր մասնագիտությունը։ Սա կարող է մահվան, չէ՞, առաջինը։ Չենք խոսում մահվան մասին, ընդհանրապես մի խոսքով։ Եվ ես առաջին դասարանից դեռ երազեցի, որ պետք է դառնամ կասկածոր։ Ու անգամ առաջին անգամ, երբ անձնագիրը ստացա, ես փախել եմ տնից։ Փախել եմ տնից և գնացել եմ Մերձբալթյանը, Ռիգա քաղաք, որպեսզի այնտեղ ընդունվեմ կասկածորական գիլդիա, դա իմ երազանքն էր։ Մի խոսքով, այդ ժամանակներից ծնվեց այդ ցանկությունը, այդ երազանքը, մանկության երազանքը, որ ես կարող եմ համարել ինձ երջանիկ մարդ, որ երազել եմ և դառել եմ։ Ու իմ ամբողջ կյանքը, իմ այդ առաջի դասանից մինչև իմ դառնալու օրը ուղղված է եղել այն ամենով, որպեսզի ես հասնեմ դրան։ Այնպես է դասավորված եղել իմ կյանքը, որպեսզի ես հասնեմ դրան, իմ նպատակին, իմ երազանքին։ Դե բնականաբար դրանից հետո խորհրդային բանակ ծառայություն և այլն, եկանք Հայաստան, երկրաշարժ էր, պատերազմ էր, մի խոսքով, և
Հայաստանում երբեք գոյություն չի ունեցել։ Հայաստանը չի ունեցել մեր հայ ֆիլմ կինոսենց, երբեք չի ունեցել իր սեփական կասկածողներին։ Եղել են մարդիկ, ովքեր լավ ձիեր են վարել եւ այլն, ինչ որ մեքենաներով արագ ընթացել են, բայց դա կասկածողական արվեստ չի դեռ։ Ուտեմ ինքը ընդհանուր հասկացողությունն է դա, որը իր մեջ ոնց որ կասենք բժշկությունը, չէ՞ որ բժշկության մեջ տարբեր ուղղվածություններ կա, չէ՞։ Նույնը կասկածողական արվեստը, նույնը զինվորական ծառայությունը, որոնք իրենց մեջ ներառում են դեպքը։ Կասկածողական արվեստը իր մեջ ներառում է շատ ուղղություններ, նա մի հսկայական շղթա է, եւ ամեն մի ուղղություն հանդիսանում է մի օղակ, որոնք իրար կպնելով դառնում են շղթա։ Ուրեմն Հայաստանը երբեք չի ունեցել նման մասնակցություն, եւ 1994 թվականներ դե քանի որ ես սիրում եմ իմ երկիրը եւ այլն, ասես ինչի մենք չպետք է ունենանք, ինչի մենք մշտական պետք է ասենք հրավիրենք Ռուսաստանից մասնագետների, ինչի մենք ուժեղ, համարձակ, հա, տղերք չունենք, մասնում ունենք, իսկ ինչու ոչ։ Ու 1994 թվականին դրվեց կասկածողական արվեստի հիմքը Հայաստանում։ Հենվելով իմ փորձին, ես արդեն բավականին փորձ ունեի։ Նույնպես հիմնեցինք կասկածողական արվեստը Հայաստանում եւ շատ կարճ ժամանակից հետո սկսեցին գալ հրավերներ։ Սկսեցին գալ հրավերները եւ կամաց այդ ձնագունդը սկսեց թափառնել եւ հիմա դարձել է մի հսկայական մեծ մասշտաբների մեկ հատ սարսեգունդա դարել, որը կասկածյորական հնարքների հրավերներ ոչ միայն ֆիլմերի համար է լինում, նաև անակնկալ մատուցելու համար էլ են, չէ՞, ինչ որ մի հետաքրքիր անակնկալ դեպքում էլի կասկածյորական հրավեր են մնում։ Եղել է ձեր կյանքում այդպես։ Մեր կարիերայի ընթացքում, մեր աշխատանքների ընթացքում բազում ուրեմն նման նախագծեր են եղել։ Մենք չենք աշխատել միայն գեղարվեստական ֆիլմերում, մենք աշխատել ենք եւ գեղարվեստական ֆիլմերում, եւ հեռուստասերիալներում, եւ հեռուստահաղորդումների շոու հաղորդումների ժամանակ մենք մասնակցել ենք կենցաղի ցուցադրական եւ պետական մասշտաբներով տոնախմբությունների նախագծերում եւ այդպիսի թարգնված տեսախցիկներում եւ անակնկալ նման օրինակ նախագծերում շատ է եղել։ Ես հիմա առաջ եթե 1-2 նկար էինք ունենում կամ 1 ասենք ինչ որ տեսաձայնագրություն էինք ունենում, մենք համարում էինք, որ կա, մենք շատ բան ունենք։ Հիմա այնքան շատ կա, որ եթե ես հիմա չնայեմ իմ ֆիլմադարանին, շատ ֆիլմեր կա, որոնք ես չեմ հիշում, որտեղ ասենք ես աշխատել եմ, թե որպես մասսայական տեսարանի դերասան, թե որպես առաջնային կամ գլխավոր կամ որտեղ եմ եղել հնարքների բեմադրող եւ կոորդինատոր, շատ, այսինքն 70-ից ավել միայն գեղարվեստական ֆիլմ, 70-ից ավել, եթե ոչ ավելի շատ։ Եղել են բնականաբար այդպիսի բաներ, իհարկե։ Ինչ վիճակում է այսօր գտնվում կասկածյորական արվեստը։ Ցավոք հարց, բայց կփորձեմ պատասխանել։ Կասկածյորական արվեստը ինքը չի էլ կարող տարբերվել շատ ու շատ ուրիշ ոլորտներից, որոնք գործում են այսօր Հայաստանում, որոնք չունեն այն թափը, չունեն այն զարգացումը, որը որ մենք կուզեինք տեսնել։ Կասկածյորական արվեստն էլ դրանցից ոչ պակաս, դրանցից մեկն է։ Ուրեմն նախ եւ առաջ որպես ինչ-որ մի ուղղություն, ինչ-որ մի ճյուղ, ինչ-որ մի երկրում զարգանա, նախ տվյալ երկիրը պետք է լինի հանգիստ խաղաղ կարգավիճակում, մեկ։ Երկրորդը, պետք է տվյալ ոլորտը ու կասկածյորական արվեստը հիմնականում սերտ կապված է կինո ոլորտի հետ։ Հայաստանում կինո ոլորտը սարսափելի ձևով կաղում է, սարսափելի ձևով է կաղում։ Երկրներ կան, որոնք պատերազմի մեջ են, բայց մի ամբողջ թափով մարդիկ ֆիլմեր են նկարում, որովհետև ճիշտ է դրված այնտեղ։
Իսկ մեր բոլորը պատերազմը վարում են մարդիկ, զինվորները կռվում են, չգիտեմ, եւ այլն, արվեստի մարդիկ իրենց գործն են անում, որովհետեւ դրանք բոլորը նպաստում են պետության կայացմանը։ Կուզենք ավելի շատ լիներ այդ զարգացումը եւ այլն, բայց ինչքան էլ մենք ասենք, որ մենք չենք զբաղվում քաղաքականությամբ, միևնույն է, քաղաքականությունն է զբաղվում մեզնով։ Եթե երկրում չի գործում առողջ քաղաքականություն, չի կարող գործել եւ տարբեր տեսակի ոլորտներ առողջ։ Եթե տան հայրը հիվանդ է, ընտանիքը հիվանդանում է, տան կերակրողը հայրն է, տան ամուսնագիտությունը ապահովողը հայրն է, հա, եթե նա հիվանդանում է, ընտանիքը շատ ու շատ առումներով ինքն էլ է հիվանդանում։ Դա համար հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի եւ տվյալ ոլորտն էլ մնացած բոլոր կարևոր ոլորտների հետ կունենա զարգացում, տաստված։ Այսօր մենք ազգային ֆիլմերի պակաս ունենք։ Ինչ եք կարծում, ինչու չեն նկարահանում այդքան ազգային հերոսների մասին ֆիլմեր, մեր պատմության մասին, պատմության հիշատակող ֆիլմեր։ Խոսեցինք ֆիլմերից, խոսենք նաեւ ժամանակին մի կինոփառատոն կար, մենք քիչ տվյալ ինչքան ինչ-որ կինոթատրոն փառատոններ, ուրեմն կինոթատրոնի ժամանակ ես խոսեցի մի սցենարիստ ռեժիսորի հետ, ազգությամբ ռուսեր, ուրեմն ասեց Արմեն, ասեց, դուք այնքան հարուստ ահռելի մեծ պատմություն ունեք, որ ինչի համար դուք նման ֆիլմեր չեք նկարում, ինչի համար։ Այո, մենք շատ հարուստ պատմություն ունենք, որը որ շատ ու շատ տարատեսակ մարդիկ փորձում են խեղաթյուրել, բայց չի ստացվի։ Պատմության հետ չես կարող խաղալ, որովհետև պատմությունն է քեզ կերտում, հետո դու իրեն պահում ես։ Մի խոսքով, մենք ունենք փառահեղ ժամանակաշրջաններ, որոնց մասին մենք կարող ենք ֆիլմեր նկարել եւ այլն։ Ես ինքս ունեմ պատմական ֆիլմի սցենար, Տիգրան Մեծ, որի վրա 7 տարի աշխատել եմ, պատկան մարմինները բոլորն էլ տեսել եմ, իրենց ուրեմն նշումներն արել են, որտեղ է սխալ, որտեղ է ճիշտ, ուղումներ ամեն ինչ արված, խմբագրված, սակայն դա Տիգրան Մեծի ժամանակաշրջան, Տիգրան Մեծ կոչվում է։ Դրա համար պետք են ահռելի գումարներ, ցանկացած լավ ֆիլմ նկարելու համար պետք է գումար։ Բայց այդ ֆիլմը հետո կարող է գումար բերել ավելի շատ, պետք է նախ եւ առաջ եկեք նկարենք այդ ֆիլմը, հետո մտածենք գումարներ բերել։ Իհարկե պետք է նաեւ մտածել նայել ապագան, դա ինչ կբերի մեզ, բայց դա իմ մասնագիտությունը չի, թող դա մտածեն պրոդյուսերները, ես պրոդյուսեր չեմ, հասկանում եք, այդ ռիսկի տակ մտնելը ֆիլմը կարելու, այդ ռիսկային գործի մտնելը, դա պրոդյուսերների, ռեժիսորների, ուրեմն աշխատանքն է, որովհետև ռեժիսորը իր աչքերով, ռեժիսորի աչքերով մենք այդ ֆիլմը նայում, ինքն է չէ ռիսկի դիմում, երբ որ իր վրա է վերցնում նկարի դա այն ինչ որ ինքը տեսնում է, պրոդյուսերն էլ մտնում է ռիսկային գործի, որտեղ ինքը ծախսում է գումարներ եւ այլն, եւ ինքը հասկանում է, թե դա ֆիլմը որտեղ պետք է վաճառի, ֆիլմը ինչ փառատոններ պետք է գնա եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա, դա իմ մասնագիտությունը չի, ես միշտ ասել եմ, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Ես ունեմ սցենարներ, էլի բացի այդ պատմականից ունեմ էլի սցենարներ շատեր, ասում եմ Արմիջան, դա քո այդ ֆիլմը երբ ես նկարելու, եղբայր, ես ռեժիսոր չեմ, ես ֆիլմի, ես հնարքների ռեժիսոր եմ, ես հնարքների բեմադրող եմ եւ կոորդինատոր, այն ինչ որ կապված է կասկածորական հնարքների հետ, ամեն մարդ պետք է կատարի իր աշխատանքը։ Ուրեմն նորից եմ ասում, մենք ունենք շատ լավ ռեժիսորներ, շատ խելացի ռեժիսորներ, հա, նաև երիտասարդ խոստումնալից լավ երիտասարդներ կան, որոնք շատ փայլուն և սուր մտքեր ունեն, կարելի է նկարել եւ այլն, հա, ովքեր առաջին հերթին ունեն գումարի կարիք, պետք է գումար լինի, որպեսզի այդ մեր շատ լավ ռեժիսորները իրականացնեն իրենց
մտահղացումները։ Մարդիկ ունեն փայլուն մտքեր, որոնք պետք է իրականացվեն, որտեւ իրենք լավ ռեժիսորներ են։ Իրենք պետք է ստեղծեն կինո, անկախ նրանից ես կաշխատեմ այդ ֆիլմում թե ոչ։ Ֆիլմերը պետք է ծնվեն։ Դրա համար գումար հարկավոր։ Պետական աջակցությունը հարկավոր։ Պետական աջակցություն, որովհետև գումարը դուրս գրվում պետական բյուջեից, հա, ֆիլմերի զարգացման, ֆիլմերի նկարման համար։ Ուր են գնում այդ գումարները։ Ինչի չի տրվում, ինչի ֆիլմեր չեն, ինչի մենք ունենք լիքը անավարտ ֆիլմեր։ Ուր են գնացել այդ գումարները, որտեղ են ծախսվել այդ գումարները։ Եղբայր, ավարտեք այդ ֆիլմը, թողեք երեխա կոչվող, այդ ֆիլմ կոչվող երեխան թողեք ծնվի, ինչի համար եք ժամանակի չուտ նրա ծնունդը դուք խաթարում, սպանում եք դուք, չեք թողնում, դա չի զարգանում դրա համար։ Հնարքներ կատարելու ժամանակ կասկածորական արվեստ օգտագործելիս կարող է նաև ճակատագրական լինել, չէ՞։ Ոչ միայն ֆիլմերում, ընդհանրապես ձեր կասկածորական արվեստն օգտագործելիս կարող է ճակատագրական լինել նաև տվյալ կասկածորի համար, հնարքներ կատարողի համար։ Այսպես ասեմ, բնականաբար, եթե հնարքների բեմադրողը ճակատագրական հիմար է, եթե նա ճակատագրական ապուշ է, բնականաբար իր կասկածորը կվնասվի։ Այդտեղ լավ իմաստով եք օգտագործում հիմար բառը։ Չէ, ես բացատրեմ հիմա, եթե տվյալ մասնագետը մասնագետ չի, բնականաբար, եթե տան հայրը անդաստիարակ է լինում, նա երեխաները լինում են իր նման անդաստիարակ, որովհետև նա չի տալիս պատշաճ դաստիարակություն իր զավակներին։ Ուրեմն, այսպես ասեմ, ամեն ինչ է գալիս է նախ, ռեժիսորը ինչ ասես կարող է ուզենալ տեսնել իր կադրում։ Ռեժիսորն այդպես են, իրենք ճախրում են, իրենք թռնում են, իրենք եւ այլն։ Ռեժիսորը կարող ասի, սա եմ ուզում, սա եմ ուզում, սա եմ ուզում, ասեմ, եղբայր, սա անհնարին անելը։ Մենք մարդ ենք, մենք ամենակարող աստված չենք, էլ ուրսենք կարնաստերից, ես ասպես բա, հա, կարող եմ ստեղծել այդ նրան, ինչ-որ տրոսներով ձգեմ, բարձրացնեմ եւ այլն, ստանանք այդ իլյուզիա։ Բայց այն ինչ, որը մենք կարողանում ենք անել, ես գիտեմ, որ կարողանանք անել, ինչ է, որ մարդուն տալիս է այդ հնարավորությունը, հա, եւ մեր մասնագիտական առումով էլ։ Ուրեմն, նախ եւ առաջ ամեն ինչը գալիս է հնարքների բեմադրողից եւ կոորդինատորից։ Բեմադրող կոորդինատորից։ Հնարքների բեմադրողն է նստում եւ մտածում տվյալ հնարքը։ Նա արդեն գիտի ռեժիսորի ցանկությունը։ Գիտի ռեժիսորը ինչ է ուզում տեսնել իր կադրում։ Նա նստում մի քանի, ուրեմն, տարբերակներ մշակում է եւ այլն, ներկայացնում է ռեժիսորը, ես ասում եմ, այս է ուզում։ Արդեն մնացածը ջնջվում են, նա կոնկրետանում է տվյալ հնարքի վրա։ Ուրեմն, տվյալ հնարքը, ուրեմն, պետք է ևս մեկ անգամ նրա վրա աշխատել մանրամասն։ Ուրեմն, պետք է հաշվարկել մաթեմատիկական, ֆիզիկայի օրենքներով, մաթեմատիկայի օրենքներով, ամ դու ամբողջը հաշվարկա։ Առանց հաշվարկի, հա, հասկանալ է երիտասարդ, թե արունդ երրում ա կոմեջման ասում, բայց եթե հաշվարկ չեղա, բայց երիտասարդը միանգամից մանկանի աստված մի առասի գնա հավերժում։ Ուրեմն, ամեն ինչը կախված է հնարքների բեմադրող կոորդինատորից։ Նա պետք է հաշվարկի, նա պետք է անցկացնի մարզումներ, նա պետք է անգիր իմանա, թե այդ տվյալ հնարքը որ կասկածյորը պետք անի, արդյոք տվյալ կասկածյորը իր արտաքինով համընկնում է, ում որ պետք է փոխարինի նա դերասաններից, հասկանում եք, ահռելի աշխատանքը, եւ վերջո անցկացնում են մարզումներ, եւ երբ որ գալիս արդեն նկարումների փուլը, ուրեմն բոլոր հնարքները կոորդինացվում են, արդեն դու գիտես որից հետո ինչ է եւ այլն եւ այլն եւ այլն։ Բնականաբար սխալ աշխատանքի պատճառով, հետևանքով կասկածյորը կարող է ստանալ վնասվածք։ Կասկածյորը կարող է մինչև կյանքի վերջ նստել հաշմանդամի սայլակի վրա։ Կասկածյորը կարող է հեռանալ մեզանից ընդմիշտ, հա, ինչ լանում է կայանում հնարքների բեմադրողի, ուրեմն ամբողջ պրոֆեսիոնալիզմը, լանում է կայանում, որ ինքը այնպես է կազմակերպում, որ նախ կատարող կասկածյորը չի վնասվում, կամ եթե, գիտեք ինչ, չկա աշխարհում այդպիսի մի կասկածյոր, որը վնասվածներ չի ստացել, դա կնունքի պես ման, դու պատկերացնում եք որևիցե մոտոսպորտի ներկայացուցիչ, որը երբեք մոտոցիկլետից բայց չի ընկել, աննարին է դա, աննարին է։ Ուրեմն, նույնը կասկածյորական արվեստն է, մենք վնասվածներ ունենում ենք, բնականաբար։
Սակայն ամբողջ համայնքականում են անում, որ հնարքների բեմադրողը, որ ամբողջ այդ վտանգավորությունը պետք է իջացնի մաքսիմալ մինիմումի, այն ամենաչնչին, որ կասկածողը չվնասի, որտեղ աշխարհում ոչինչ չարժ, այսինքն ոչ մի տեսակի արվեստ, ոչ մի տեսակի ինչ-որ նմանօրինակ բնագավառ չարժ է մեկ մարդու կյանքը, ճիշտ հասկանանք, որտեղ մարդկային կյանքը դա բարձրագույն արժեք, մենք պետք է ապրենք, մենք պետք է ծաղկացնենք, մենք պետք է կատարենք, ֆիլմը զարգացնենք, որպեսզի վերհանցնենք մեր հանդիսատեսին, մեր տանջանքները, մեր հանդիսատեսը պետք է նստի մեկ ժամ և կես, ասենք, ֆիլմ նայի և ուրախանա, կամ իրեն դուր գա, կամ դուրը չգա, բայց այնտեղ մարդիկ ամիսներով տաժանակիր առանց գիշերները քնելու, հա, նյարդային համակարգը խանգարված նկարել են այդ ֆիլմը, ոչ ոք իրենց ոչինչ, դա իրենց կյանքն է, իրենք են ընտրել, դա սարսափելի հրաշալի մի պրոցես է, բան, այդ ստեղծագործական պրոցեսը նկարանում այն, ներմայնանում ես, կրժում ես, հայհոյանք ես, և ամեն ինչ կա այնտեղ, բայց վերջում ծափահարությունը, երբ որ հանդիսատեսդ քեզ ծափահարում, դա ամենահրաշալի բանն է, և մոռանում ես բոլոր ցավերդ, որոնք որ դու ստացել ես, ասենք վնասվածներից, թե կուս, թե թեև կամ ինչին, որ ստացել ես, տվյալ հնարքը կատարել։ Իսկ ֆինանսապես ինչպես է վարձատրվում այսօր կասկածյորը։ Չէ՞ որ… Ոչ այնպես, ինչպես կվարձատրվեն, օրինակ, եվրոպական, բնականաբար, ամերիկյան, թեկուս Հնդկաստանի և անգամ Ռուսաստանի։ Ոչ այնպես, ինչպես վարձատրվում են այնտեղ։ Բնական է, եթե դրսից գալիս են մասնագետներ, հա, իրենք աշխատում են քեզ հետ իրենց ստանդարտներով։ Ու հետո կոնկրետացված բան ես չեմ կարող ասել, ասենք, ով ինչքան գումար է ստանում կամ ինչով, այնքան տարբեր է չեք պատկերացնում։ Բավարարում է ապրելու համար։ Իհարկե ոչ, իհարկե ինչ մասնախոսք։ Եվ մենք այն երկրում չենք ապրում, որ մարդը որոշին դառնացենք, ենթադրենք կասկածյուրը, ինքը կասկածյուրական արվեստով իր ընտանիքը շատ լավ պահի։ Բայց նույն կասկածյուրական արվեստով մարդը կարող է վնասված կստանալ և գումարներ, դեղերը գիտենք ինչ գումարներ։ Այո, այդ հարցը մեզ հաճախակի են տալիս, մենք պատասխանում ենք, մենք ենք ընտրել մեր ճանապարհը, մենք ենք ընտրել մեր ճանապարհը, որովհետև այդ արվեստը ես չեմ, ինքը ամենագեղեցիկն է, ամենարոմանտիկն է և ամենավտանգավորը, ամենահմայիչն է և ամենավնասվածքաբերը, երկու ծայրահեղություն են։ Կարող եք հիշել ամենարոմանտիկ պատվերը, որ ունեցել եք ձեր կասկածյուրական հնարքներ։ Ինձ համար ցանկացած ամենաթեթև հնարքից մինչև ամենաբարդ հնարքը, որը որ մենք կատարել ենք, ինձ համար դա ռոմանտիզմ է։ Որովհետև ամեն մի հնարքին դու յուրովի մոտեցում ես ցույց տալիս, ամեն հնարքի մեջ դու կյանքի շունչ ես տնում։ Ինչ-որ հետաքրքիր պատմություն կա այդ կասկածյուրական արվեստի կապված։ Եթե մենք հաղորդման չլինեինք, ասենք սովորական խոսելիս լինեինք, որ ասեիք 100 այդպիսի պատմություն կհիշեի, բայց սովորաբար այդպես է, չէ, երբ որ տեսախցիկի առաջ տեսնում ես, ամոնցը մարդու մոտ արդեն սկլերոզ արժե, մոռացնում ամեն ինչ, շատ-շատ է եղել, 70-ից ավելի երաժշտական ֆիլմ աշխատած մարդու մոտ, ոնց է կարծում, նման օրինակ ասենք, դեպքեր եղած կլինեն, թե ոչ, իհարկե, բազում։ Իհարկե։ Ես մի բան հիշեցի այս պահին, Արցախում ֆիլմ էր նկարվում, Դրախտի դարպասները, ֆիլմը, Ջիրանի ֆիլմն էր, ուրեմն ընդեղ աշխատում էր իմ հարազատ եղբայրը Արսենը Պետրոսյան և Ռուզվելտ Ղևոնդյան, Ռուզվելտ Ղևոնդյան, չէ Ղևոնդյան, չէ, Իգիթյան Ռուզվելտ, ծղեր, այդտեղ խառնում եմ ազգամները, Ռուզվելտ ջան, կներես, ուրեմն մեքենան պետք է գա, մինչև մոտենալը զրահատ տեխնիկային, պետք է տեղի ունենա 3 պայթյուն, մի պայթյունը տեղի ունենում զրահամեքենայի վրա, երկրորդ պայթյունը մեքենայի և զրահամեքենայի մեջ տեղում, իսկ երրորդ պայթյունը արդեն տեղի ունենում մեքենայի, ուրեմն այդ շարժիչի խցիկում ու մեքենայի կափարիչը, շարժիչի շպրտումաբերև և այլն,
Նո, մեքենան գալիս մտնում է զրահամեքենայի տակ, հիմա վտանգ է, զրահամեքենայի դեմ դիմա ֆսուր է։ Եթե ինքը շատ մեծ արագության տակ եկավ, ասենք խոնիշ կարա վնասի։ Հա, մի խոսքով։ Դե ես բնականաբար թեկուզ ամենաց ցանկացած թեթև քնարքի ժամանակ ես միշտ լարված վիճակում եմ, որ տղերքից ոչինչ չլինի, մեր ուզած կադրը մենք ստանանք, գեղեցիկ լինի, որպեսզի լինի ստոպ սնյատը։ Եվ այլն նկարված է, ուրեմն տղերքն եկան պայթյունները իրար հետևից պրոֆեսիոնալ արվեց, ամեն ինչ մեքենան եկավ, մտավ զրահ մեքենայի տակը, հիմա սպասում ենք ստոպ հրահանգին, եթե վնասվել է հասկաձողը, ոչինչ, երկու վարդյան կդիմանա, մինչև ստանանք ստոպը, ստոպ հրահանգը, եթե մենք դրան չհետևենք, մենք կարող ենք համ ունենալ վնասված և ունենանք չստացված հնարք, չստացված կադր։ Մի խոսքով սպասենք հենց հնչեց ուրեմն ստոպ հրահանգը, ես լազելով ուրեմն մեքենայի մոտ ու մեքենայի մեջից լսում եմ անմարդկային, հիստերիկ, ծիծաղ, համ եղբայրը սա ծիծաղում, համ մյուս կասկածյորը սա ծիծաղում ու եղբայրը հարցնում եմ, ասում Արսեն ջան, ի՞նչ է եղել ծիծաղում, ասում Արմեն ջան, ասում հնարքի ժամանակ էլ այս հուզվելը հումոր անում էլի, մարդը լարված էլի, միչե սա հնարքի ժամանակ հումոր անում, ասում ես չեմ կարում պահեմ ծիծաղը, ասում ես հումոր անում, որ մեքենա որ մտել էր զրահան մեքենայի տակ, դուռը մեքենայի բացվել էր ու ամենահետաքրքիրը նա էր, որ մարմինը մեքենայից կախվել, դուրս ոտքերը մնացել մեքենայի ու ինքը ծիծաղում է հիստերի, ոչ մեկին ոչինչ չէր եղել, ամեն ինչ նորմալ էր, այս դեպքեր շատ է լինում, ես դե իհարկե ջղայնացա, ասենք իմ այդ նյարդային թոթապելու համար, շատ շատ է լինում այդպիսի բաներ, շատ շատ է լինում, ասենց ես ծիծաղելի նյարդային վիճակներ, բան հետո արդեն ցուլանում ես, ամեն ինչ նորմալ է, կյանքա։ Ես կլինում է, որ մշտական ձեր կծում հետ, որ աշխատում եք ու համագործակի, նկատնում կասկադյորների հետ, լեզու չեք գտնում և իրար հրաժեշտ եք տալիս, ասելով, որ չեք աշխատի տվյալ մարդու հետ, կոպիտեք, խիստեք վերաբերվում ձեր կասկադյորների։ Ուրեմն ինչ որ կապված է մեր մասնագիտական պրոֆեսիոնալիզմին, սարսափելի խիստ եմ, սարսափելի, դա անգամ եթե լինի իմ հարազատ եղբայրը, ուրեմն պահանջ կտեմ ահավոր, որովհետև ինչքան էլ որ փայլուն կազմակերպում ես հնարքը, մարզվում ես եւ այլն եւ այլն, առաջին տեղում անվտանգության ապահովումն է, պահպանելով անվտանգության կանոնները։ Երբ որ պահպանում են անվտանգության կանոնները, ոչ միայն դու ես լինում հանգիստ, այլ լինում է ամբողջ նկարահանման խումբն է լինում հանգիստ։ Ինչքան ժամանակ եք մարզվում օրվա մեջ? Նայածին չնարք։ Դե ամենակիչ է, ամենակիչ։ Հնարքներ կան, որոնք 4-5-6 ամիս պատրաստում ես, հնարքա 2-3 օրվա մեջ պատրաստում ես ու ամեն ինչ նորմալ է, կատարում ես, ասենք տղաները միշտ մարզումների մեջ են, տղաները միշտ ֆորմայի մեջ, ֆիզիկական առումով իրենք ֆորմայի մեջ են, դուք ռեյսով եք, ասում եք ես ինչ տանիքից ուզում եմ թռնել, ինքը մարզված է, ինքը ճկուն է, պարզապես որոշ հաշվարկներ ենք անում, մի 2-3 փորձ ենք անում և կատարում ենք հնարքը։ Վերջին 2 տարում ինչ ֆիլմերի մեջ եք նկարահանվել? Ոյ, կհիշեմ, նկարվել ենք, աշխատել ենք Սևազ Գեստ կանայիք ֆիլմում, աշխատել եմ ՕԹԹԿ ֆիլմում, որպես ՕԹԹԿ ֆիլմում եղել եմ որպես դերասան ու շատ գովեստի խոսքեր լսեցի, ես չէի սպասում, որ այդպիսի տպավորություն կթողնեմ շատ ու շատ մարդկանց մոտ, այ կա մի աշխատել եմ 5-6 ֆիլմ, հիմա այսպես չեմ կարողանում հիշեմ, էլի պետք է։ Ինչ ապագայի ծրագրեր ունենք? Այսօր հաստատված արդեն ունենք 2 ֆիլմ, մեկը 8-ը Սիրիանոց, բազմասիրիանոց գեղարվեստական ֆիլմ է և մյուսը, որը պետք է նկարվի օգոստոս ամսին, Հնդկաստանից եկող ուրեմն մեծ խումբ է, Բոլիվուդի խումբ է, ունենք գլխապատիվ։ Այսինքն Հայաստանում հնդկական ֆիլմ են նկարահանելու։ Իրենք գալիս են այստեղ, հնդկական ֆիլմ են նկարում, համագործակցում են Հայաստանի մեր մասնագետների հետ,
Իսկ Հայաստանի բնության մեջ են նկարահանել։ Այո, տարբեր տեղերում, եւ քաղաքում, եւ բնությունում։ Դե համագործակցություն է ապագին։ Լավ հիշեցիք, ինձ որ վերջին տարին աշխատել եմ նաեւ էլի մեկ հնդկական ֆիլմում։ Ճիշտ այնտեղ եղել եմ որպես դերասան, աշխատել եմ աշխարհահռչակ դերասան Ջեկի Շրոֆի հետ։ Ջեկի Շրոֆի, դա շատ հնդկական ֆիլմերի սիրահարու, բոլորը ճանաչում են նրան։ Ցանկացած որ ով էլ տեսնի նրան, կարելի է հասկանալ աշխարհահռչակ դերասանը։ Ահա, իդեպ իմ շնորհակալություն եմ հայտնում իմ ընկերոջը, պրոդյուսեր Արմենին Գրեյգ, Արմեն Գրեյգը, իմ շատ լավ ընկերն է, որի աշխատանքների շնորհիվ, որի պրոֆեսիոնալիզմի շնորհիվ այո գալիս են նաև Հնդկաստանից, տարբեր տեղերից գալիս են Հայաստանում նկարահանում են ֆիլմեր։ Ինչով է տարբերվում Հնդկաստանում հնդկական ֆիլմի նկարահանումը, օրինակ հայկական ֆիլմի նկարահանումից։ Ես դա չեմ կարող ասել։ Ես դա չեմ կարող ասել, որովհետև կան ինչ-որ պրինցիպ ձևեր, որ անհանգ օգտագործում են, մենք չենք օգտագործում։ Այսպես ասեմ, ուրեմն չէ՞ դնում են ինչ-որ կոնկրետ ինչ-որ կարելի վրա։ Երևի այստեղ ավելի, չգիտեմ, մաչելի է երևի Հայաստանում։ Եվ հետո մենք Հայաստանում էլ ունենք շատ փայլուն դերասաններ, փայլուն արտիստներ, պրոֆեսիոնալ մասնագետներ եւ այլն, եւ օպերատորներ, եւ երկրորդ ռեժիսորներ, եւ ռեժիսորներ, եւ պրոդյուսերներ, բոլոր են մասնագետներ, ովքեր որ աշխատում են նկարանող խմբում, կինոյում, եւ այլն, երևի իրենց նաեւ դուր է գալիս հայերի հետ աշխատելը։ Վերջի վերջո անգամ Տիգրան Մեծի ժամանակով, ժամանակներում եղել է այդպիսի մի հնդիկ վաճառական, Սինխը։ Սինխը, որը միշտ Հայաստանով է եկել, հայկով է եկել, իր շարասյունը անցել, գնացել Արևելյանում, ինքը միշտ Հնդկաստանից մեծ Տիգրանին բերում էր թանկարժեք քարեր, որպես ընծաներ, նվերներ, և Տիգրանի կողմից, մեծ Տիգրանի կողմից տրված էր նրան մեծ արտոնություններ Հայաստանում գտնվելու ժամանակ, նրան կերակրում։ Խոսքով եղել է բարեկամությունը հնդիկ ժողովրդի հետ։ Դե հիմա էլ տեսնում ենք, շատ կան նիկներ, մարդիկ աշխատում են եւ այլն, մի խոսքով մի սպասում ենք Աստված, առաջ Աստված, նախնական ուրեմն պայմանավորվածությունը կա, նախնական ուրեմն խոսել ենք, պայմանավորվել ենք, հիմա կատարում են որոշ աշխատանքներ արդեն, որպեսզի օգոստոսին նան այստեղ ու սկսեն նկարել, իհարկե դրանից առաջ առելի մեծ աշխատանքներ կա, նախապատրաստական փուլը, պատգատովքան, ասենք։ Այդ ֆիլմում որպես դերասան էլ եք հանդես գալու, թե միայն կասկածյորական։ Դերասանի մասին, դերասանական գործի մասին ոչ մի խոսակցություն չի գնացի, ես որպես հնարքների բեմադրող աշխատել ենք մեր խմբով, մեր խմբով ենք աշխատել։ Դերասանական կազմ հայ լինելու է, կա։ Ինչպես։ Դերասանական կազմ հայ կա։ Չգիտեմ, տեղյակ չեմ։ Դեռ ես իրենց դեռ, ասենք, այդ ստեղծագործական խմբի հետ հանդիպում չեմ ունեցել, որպես, որովհետև մի պրոդյուսերը հանդիսանում է իմ ընկերը, Արմենը Գրեյգը, ես զրուցում եմ իր հետ և ես բոլոր ինֆորմացիան ստանում եմ իրենից, այդպես։ Ընտանիքում ո՞նց են նայում ձեր մասնագիտությանը։ Ընտանիքում… Եվ ո՞նց պետք է նայեն։ Անհանգստությամբ, զգուշությամբ, երկու զավակ ունեմ, երկու տղա, որից մեծս իմ հայրը նկարվել է արդեն երկու գեղարվեստական ֆիլմման աշխատել, տղաս փոքրս դեռ փոքր է, իհարկե Արամս, դե բնականաբար անհանգստությունն էլ կա, բայց դե իրենք շատ լավ գիտեն, որ դա իմ կյանքն է, դա իմ աշխարհն է, որը որ ես շատ սիրում եմ, 20 կյանք ծնում եմ, 20-ն էլ այս մասնագիտությունն եմ ընտրելու, որովհետև շշպելու մասնագիտությունը։ Որպես հայտնի եք, որպես տարածաշրջան լավագույն հնարքների բեմադրիչ, կոորդինատոր, մասնագետ, կասկածյուրական արվեստի, դժվար չէ այդ անընդհատ լինել այդ արվեստում, անընդհատ հնարքների մեջ լինել, կյանքը չի անցնում կողքով ձեր։ Լսեք, նախ ես միակ լավագույնը չեմ, որտեղ եթե ասում ենք տարածաշրջան, հա, տարածաշրջանում կան պետություններ, դե բնականաբար ասենք նման արվեստի բնագավառում մեր կողքի երկու պետությունները չենք համագործակցում, համագործակցում ենք ասենք Վրաստանի հետ ենք համագործակցում, պարսկական Իրանի, Իրանի Իսլամական Հանրապետության, այնտեղ էլ կան շատ
հրաշալի հնարքների բեմադրող կոորդինատորներ շշմելու տեղեր կան։ Այնպես որ ես ամենալավագույնը, միգուցե լավագույններից մեկն եմ, բայց ոչ ամենան։ Սկսենք այդտեղից, ուրեմն դժվարը, գիտեք ինչ, նորից եմ ասում ձեզ, կինո արտադրությունը ինքը շատ դժվար process է, սարսափելի դժվար, գիշերները չես քնում, արևների տակ, անձրևների տակ, քամի, կարկուտ, չեմ հասկանում, ձյուն, չեմ ասում, որ սոված ենք մնում, չէ, սոված չենք մնում, բայց պահա լինում, երբ որ գալիս է ճաշելու ժամը, մենք նախընտրում ենք աշխատենք, որովհետև կարող ասենք ռեժիմի խնդիր ունենք, լույսի խնդիր ունենանք, ես ունենանք, ոչինչ լավ, ուտելիքը թող մնա, կուտենք, մեկ ժամ, երկու ժամ հետո էլ կուտենք, մեկ էլ ստացվում է այնպես, որ մեկ էլ հասկանում ենք, որ ամբողջ օրը հաճ չենք էլ, հետո նստում ենք, ուտում ենք ու միանգամից սկսում ենք քունները ստանալ, բայց գիտես որ մի ժամ հետո պետք է արթնանաս եւ պետք է աշխատես ռեժիսորի հետ, որովհետեւ վաղը նկարանման հրապարակում գործ կանելու, իսկ նկարանման հրապարակը ինքը անակնկալներ չի սիրում։ Այնտեղ պետք է կոնկրետացված, գրված, վաստակով կարած, պլանավորած պետք է մտնես նկարանման հրապարակ։ Այնտեղ միայն միայն կարող ես վնասի բնությունը, եթե միանգամից անկախ քո ցանկությունից եւ կամքից եղանակը փոխվում է, եղանակը մի քամի սկսես կամ կարկուտ սկսես միամիտ, նորին մեծություն եղանակն է, բնությունն է, մենակ դա կարող խանգարել։ Ու ինչքան էլ որ ֆիզիկապես դժվարություն է եւ այլն, ինքը այո շատ դժվար աշխատանք է, սակայն երբ մասնագետը ստեղով հասկանում է, որ իր համար արդեն դժվար է, այդ տվյալ մասում ինքը պետք է թողնի դա, այդ էստաֆետան, այդ դրոշակը պետք է փոխանցի ուրիշին, որովհետեւ քո այստեղով մտածած քո դժվարությունը վաղը վնասել է քո մասնագիտությանը, քո ճկուն մտածելակերպին, քո անվտանգության ապահովելու։ Այսինքն ավելի շատ լավատես պետք է լինեք նաև։ Լավատեսը պետք է շատ սիրես քո մասնագիտությունը, սկսենք դրանից։ Սիրելով հանդերձ լավատես լինի։ Միանշանակ, միանշանակ, սակայն չանտեսելով վտանգները։ Եթե մենք միայն մտածում ենք, որ ամեն ինչն էլ անվտանգ, չմտածենք վտանգների մասին, գիտեք ինչ կան, մարդուն առաջինը սպանում է, ուրեմն պանիկան, պանիկան ու ցայերը։ Խուճապը։ Խուճապը։ Միշտ ասել եմ, չգիտակցված վախը մարդում տանում է դեպի անկում, սպանում է։ Գիտակցված վախը մարդում ուտ առաջացնում է զգուշություն։ Զգուշություն ցանկացած տեղում է մեզ պետք։ Մենք շատ դեպքերում տուժվում ենք, երբ որ չենք պահպանում զգուշության կանոնները։ Չենք ասում, վախը նման զգուշ է պետք լինել։ Շատերը կան, որ գալիս են, ասում ենք դառնանք ձեր խմբի անդամ եւ այլն, որ մարզվենք, ասում ոչ մի բանից մենք չենք վախենում, ես եմ ասում ստեցյուն ձեզ։ Ինձ պետք է վախ ունեցող մարդ, որի ում վախի հետ ես կաշխատեմ, եւ այդ իր խուճապային վախը ես կվերափոխեմ, ես կարող եմ դա անել, վերափոխեմ իրեն կտամ գիտակցված վախի, որը բերում է զգուշության։ Ինքը հասկանալով է գնում տվյալ տրյուկ անելու, ինքը գիտակցելով, որ եթե ճիշտ չարեց, այսպես է լինելու, ամեն ինչ աշխատում է ճիշտ անել, հասկանում եք։ Երբ մարդը այստեղից է սկսում հոգնել, երբ որ մարդը այստեղը սկսում է հոգնել գլուխը, նա պետք է փոխի այդ մասնագիտությունը, որովհետև ինքը միայն ու միայն մինուսներ է վերելու տվյալ ոլորտին։ Տեսեք, ես հիմա էլ կարող եմ շատ ու շատ հնարքներ անել, փարտիրոջ ասենք, ինչ եղել, ամեն ինչը տեղում է եւ այլն, սակայն մեջից հետևում ես ունեմ երիտասարդ խումբ, երիտասարդների խումբ, կյանքը իրենցն է, մենք չի ես մահացում, չէ, այս ոլորտը արդեն իրենցն է, որտեղ իրանք են հանդիսանում որպես կասկածյոր, ես այն ինչ որ կարող եմ անել, ես չեմ անում, ես տարիքը իրենք պետք է անեն դա, որովհետեւ իրենք ավելի լավ կանեն, որովհետեւ տարիքը իր խոսքն ասում է, ինչքան ուզում ես լավ մասնագետերի, արագության կորուստ, ճկունության կորուստ, տարիքը իրեն ասում է, ուզենք թե չուզենք, դա բնություն է։ 1994 թվականից մինչև 2024 թվական այդ անցումներն անցնելով ինչ է փոխվել այդ արվեստում, հիմա նորագույն տեխնիկայի ժամանակ, հիմա ամեն ինչ թեթևացած է, չէ՞, մի քիչ ավել է։ Չի կարելի ասել, որ թեթևացել է։ Կասկածորական արվեստում ինչ է, կասկածորական արվեստում չգիտենք ինչ վիճակում։ Նայեք, նորագույն
տեխնոլոգիաներ կան, այնպիսի, ասենք, նոր գործիքներ, տեխնիկաներ են ամեն օր, կարելի ասել ամեն օր մեծ նոր տեխնիկաներ են լույս աշխարհ գալիս, որ ստեղծվում, որ ասում ես տեսա, որ կամաց-կամաց այս տեխնիկան մեր աշխատանքը քչացնելու է, կասկածյովի աշխատանքը սկսելու է մահանալ, մարդիկ արդեն համակարգչով ինչ-որ հնարքներ անում են, ով ուզում է համակարգչով հնարքներով ֆիլմ նայի, թող նայի։ Ես նայում եմ այն ֆիլմը, որտեղ աշխատել է կենդանի կասկածյոր, մարդը, որի կատարած աշխատանքին ոչ մի տեխնիկա չի կարող փոխարինել։ Դուք պատկերացնում եք ինչ-որ մի արհեստական, երաժշտական գործիք, որը կարտաբերի դուդուկի ձայնը։ Անհնարին է դա։ Անհնարին է դա, չի կարում կպնի քո սրտին։ Դուդուկը կպնում է։ Ես կողմնակիցն եմ մարդու կատարած աշխատանք, ամենաշատը երբ որ մարդն է։ Տեխնոլոգիաներ շատ կան, զարգացումներ շատ կան, ուրեմն նոր տեխնոլոգիաների հետ առաջանում են նոր ուրեմն դժվարություններ, այդ դժվարությունների հաղթահարում, խնդիրներ, մի խոսքով, հա, այնպես որ ժամանակի հետ համահունչ մենք գնում ենք առաջ։ Միայն թե ասենք ավելի շատ լինեին ֆիլմերի նկարումները, որովհետև աշխարհում ամենա ուժեղ, ամենահրաշալի կասկածյոլական դպրոցը դա նկարահանման հրապարակն է։ Հիմնականում ո՞ր ժանրի ֆիլմերում ունեք պահանջարկ նկարահանվելու։ Գիտեք, տեսեք, ուրեմն, դա էլ է մի քիչ ուրեմն վիճելի, դե բնականաբար արկածային, կամ ասենք շատ ու շատ նաև հումոր, այդ կոմեդիայի ֆիլմերում կարող ես օգտագործել, աբսուրդ կոմեդիայի ֆիլմերում կարող ես օգտագործել հնարքներ, հնարքներ կան շատ դրամատիկ ֆիլմերում նաև, դրամատիկ ֆիլմ, օրինակ, միշտ ես դա հիշել եմ, դա օրինակ բանը, Սատանայի փաստաբանը ֆիլմը, Ալ Պաչինո, որ խաղում է Կիանու Ռիվզը, Ադվոկատ Դյավոլը ֆիլմում, այդ փառահեղ ֆիլմում, ինձ համար դա փառահեղ ֆիլմը, կա ընդամենը մեկ հնարք, մեկ հատիկ հնարք, երբ որ մեկը գալիս է փաստաբանին, մարդկանցից մեկ, որ գիտի ճշմարտը, գալիս է ինչ-որ բան է զգուշացնել ու մեքենան նրան խփում է, ու նա մահանում է, ուրեմն մեքենայի հետ բախում է կասկածյողին, կասկածյողի օդում ճախրել է, պտտվել է օդում, դա արել է ժիվոյի կասկածյողը, կենդանի կասկածյողը արել դա, կոմպյուտերային ոչ մի բան չկա տեղ, դեռ նայել են դրա նկարանների փուլման այդ պրոցեսը։ Գիտեք ինչ, կատարված տրյուկը արժանի է տվյալ ֆիլմին։ Ես խոնարհում եմ այդ հնարքների բեմադրողի և կատարող կասկածյոր առաջ, որ իրենք հասկացել են ինչ մասշտաբի ֆիլմ է նկարվում, ինչ թե ֆիլմ, ովքեր են նկարվում այդ ֆիլմում, և իրենք ինչպես պետք է հնարքը կատարեն, որպեսզի իրենք էլ լինեն արժանի ներկայացուցիչը իրենց մասով այդ ֆիլմում։ Դու պետք է լինես արժանի փոխարինող, արժանի գլխավոր դերակատարի։ Պատկերացնեք, ասենք, եթե լուսավորքի ենթադրենք Խորեն Աբրահամյանը, ինչ-որ մի ֆիլմում, ինչ-որ մի հնարք պետք է կատարել, դե ասենք ինքը չի անում դա կասկածյորն անում, ու կասկածյորը ինչ-որ գալիս, ասենք, միջինի ցածր կատեգորիա ինչ-որ մեկը, որը ապականում է ամբողջը, ապականում է Խորեն Բաբկենիչի խաղացած հրաշալի, ասենք, կերպարը, նա իրավունք չունի ապական, նա պետք է լինի շարունակի, նա պետք է շարունակի նրա կատարած փայլուն աշխատանքը, որտեվ ինքը հնարքների կատարող Խորեն Բաբկենիչն է, հասկանում եք, չէ, արժանի պետք է լինի։ Իսկ այսօր մեր օրերում, մեր երկրում, չէ, մեր երկիրը հրաշալի երկիր է, և մեր երկրում էլ են կատարվել շատ հրաշք հնարքներ։ Անցյալով եք խոսում, ներկա ժամանակի մասնախոսք։ Ներկան այս պահին հիմա մենք նախապատրաստական փուլում ենք մենք, դեռ նկարահանման փուլում չենք, երբ որ սկսի նկարահանումները, մենք ձեզ կհրավիրենք, դուք կարող եք գալ նկարահանման հրապարակ, ունենաք այդ հնարավորությունը, անմիջապես աշխատանքային պրոցեսներ կարող եք նկարել ձեզ համար կամ հաղորդում անելու համար, խնդրեմ եկեք, նկարեք, ասենք ոչ մի խնդիր չկա։ Ապագայի մասին ես կարա միայն ու միայն, ասենք, գիտեք ինչ,
խոսել այնքանով, ինչքանով որ այսօր կա այդ պայմանավորվածություն ապագայի հետ կապված։ Դրա շրջանակում ծրագրը նախապես չեք ծրագրավորում, ինչ որ պետք է անեք, թող լինի նոր կա, խոսեք այդ կապով, տեսեք, կասկածողները իրանք շատ շնահավատ ժողովուրդ են։ Մենք օրինակ ինչ որ մի ժամանակ մի խոսքը մինչև նկարահանումները մենք չենք նկարվում, ֆոտո չենք անում։ Ինչու՞։ Չենք անում, ընդհանուր չի դա։ Լիքը այլ ուրիշ բաներ կա, որոնք մենք չենք անում, բարեր կա, որոնք երբեք չենք օգտագործում։ Ինչ բարեր։ Դե օրինակ, դե հիմա նկարման փուլում չենք կարող եմ ասել, մենք վերջին այդ բառը չենք ասում, վերջին։ Մենք ասում ենք եզրափակող։ Հա։ Տենց այդպիսի բառերով ենք փոխարինում, բայց այդ բառը, այդ չարաբաստիկ բառը մենք չենք ասում։ Այսինքն բառը ուժ ունի եւ այդ բառի ուժը մեզ համար, այո, դե մեզ համար այդպես է, եթե ես տանից դուրս եմ գալիս, որ բան եմ մոռացեցում տանը, վերադառնում իրը վերցնելուց, տանից դուրս գալուց նորից ես մի հատ հայելում եմ, ինձ նայում եմ, նորեն դուրս գալիս։ Մեզ բոլորի մոտ դա կա, որ այսինքն դա նշանը, որ ես ինձ թողնում եմ տանը, գնում եմ, որովհետեւ հետ եմ վերադառնալու։ Լիարժանի ժամանակ մենք հնարքներ չենք անում, ցանկացած կասկածյալ ինքը աշխուժ մարդ է, ասենք ես դիալուսնի ժամանակ մենք ավելի զգայուն ենք լինում, ավելի կրթխոտ ենք լինում եւ ասենք անկախ մեզանից հնարավոր է, որ թեկուզ սեղանից ցածկի ներքի, ասենք ոչ կոտրենք, դա համար դիալուսնի ժամանակ մենք հնարքներ չենք անում։ Լիքը այդպիսի բաներ կա, ապագայից խոսում ենք միայն այնքան շրջանակներում, ինչքան որ ինֆորմացիա ունենք, ոնց ամենը դա։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ եմ շնորհակալ, ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։